Lernai Karabahi het capvat, hai, spes banac susnere het capvat, concret jaranguțunezes pohansfel, evna naev neșeler vor spes tapalelovet gorz on tata, stasfume vor mec Praha e gnum, mec Moscova e gnum, e vedep cum lurci și în calvum ne-am mijas ca în handruțean comitet de amene. Contumem la Adrian Andra Darna, că toi mi-am mijas ca în harțuri. De hima, e te aș avea gruțean, n-ai încă să saxane. Kazan e gnațel, Vena e gnațel, gnațel la Sankt Petersburg, եւ այլն, եւ այդպես շարունակ. Տեսեք, ես շատ կարևորում եմ այդ հայտարարությունները. Եվ էլի մի անկեղծ բան ասեմ, Հայաստանի նախկին ղեկավարների հայտարարությունները սովորաբար աշխատում եմ շատ ուշադիր կարդալ, որ նաեւ ինձ ինքնակնդատության որոշակի հնարավորություն կտա, որտեվ ճիշտապես չի անցալու մնալ, բայց ինչպես հարցին է պատասխանացի, երեք բան կա, որ ինձ հանգիստ չի տալիս, անցյալը, ներկան և ապագան։ Եվ անցյալն էլ է պետք հասկանալ, և ես երբեմն տպավորություն եմ ստանում, որ նաև շատ դեպքերում, օրինակ Սերժ Սարգսյան լավ չի հասկացել բանակցային բովանդակությունը, որի մեջ ներգրաված է եւ ներկաշված է։ Եվ ինքն էլ հայտարարություններ է անում, որոնք դրա մասին հիմք են տալիս այդպիսի բան ասելու։ Երբ որ ինքը ասում է, որ ժամանակին անդրադառնալով ասում է, որ հա, Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները, ասում է, ով է ասել, որ պետք է այդ հնարավոր պոտենցիալ հանրակրվեին, քվեարկությանը մասնակցեին Լեռնային Ղարաբաղում։ Թող գնային ուրիշ տեղ մասնակցեին։ Հիշում եք, տենց հայտարարություն արելա, ճիշտ է։ Լավ, եթե նույնիսկ ես աբսուրդը չնկատենք, սա արդյոք չի նշանակում, որ Սերժ Սարգսյանը ինքը իր բերանով հիմնավորում է Ադրբեջանի ընդդիրքորոշումը, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման համար հնարավոր հանրակրվեն, պետք է տեղի ունենա ոչ թե Լեռնային Ղարաբաղում, այլ ամբողջ Ադրբեջանում, և դրանով պետք է որոշվի հանրաքվեն։ Եվ դա եղել է Ադրբեջանի դիրքորոշումը և մեկնաբանությունը, որը բանակցված կոնկրետ պարբերությունների վրա հիմնվելով Ադրբեջանը հիմնավորել է։ Եվ սրանք շատ կարևոր նրբություններ են, որոնք պետք է ֆիքսել։ Հաջորդը, եթե մենք խոսում ենք փակուղու մասին, ես չեմ 2018 թվականի ապրիլի 17-ին հայտարել, որ բանակցային գործընթացը կանգնած է, այսինքն փակուղու մեջ է, և որ Ադրբեջանի ակնկալիքները անիրատեսական են և անընդունելի մեզ համար, և որ այլևս երկար ժամանակ մենք չպետք է հույս փայփայենք, որ Ադրբեջանը չի գնալու պատերազմով հարցը լուծելու։ Այսինքն, այդ կետը, որի մասին ինքը խոսում է, հենց իր իսկ բարերով եզրագիծն է, եզրն է, այդ կետի հաջորդ կետը անդունդն է, եթե ինձ հաջողվեր այդ կետից հետ քաշվել և այլ ուղղությամբ գնալ, այդ փոսից գուցե հնարավոր լինել խուսափել, հենց ես նախորդ հարցին ի պատասխան ասեցի, պրոբլեմն էնա, որ ես դա հայտարարելով չհասցրեցի, չկարողացա դա անել։ Վարչապետ, բայց ինքը նաև ասում էր, որ իր իշխանությունը բանակցել է ոչ թե Ադրբեջանի, այլ միջնորդ երկրների հետ, միջնորդ պետությունների հետ, և կան առնվազն մի քանի միջազգային երկրներ, որոնք Սարգսյանի բարերով կարող են սսկեցնել Ադրբեջանին, մինչդեռ ձեր իշխանությունը հենց Ադրբեջանի հետ է բանակցում։ Տեսեք, դա հենց հարցի հաջորդ ամենաբան կարևոր նյուանսներից մեկն է, դա էլ աբսուրդներից մեկը,
Այսինքն Սերժ Սարգսյանի ընկալմամբ ուրիշ երկրները գալու էին, ուղղակի տենց լուծեին հարցը. Ադրբեջան 2016 թվականի աշնանը կամ 17 այդ հարցի պատասխանը տվեց։ Եվ ես ասեցի, ինչ էին ասում համանախագահները, որը ապացուցվեց նաև Ալիևի հայտարարությամբ եւ Սերժ Սարգսյանի հարցազրույցներով ադա հիմնավորվել։ Որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման հարցը դրվել է կախվածության մեջ Ադրբեջանի ցանկության հետ։ Ես խորհրդարանի ամբիոնից եմ պատմել այդ մասին, չէ՞ որ ասում եմ, լավ, այս պրոցեսով մենք կարող ենք հասնել նրան, որ Լեռնային Ղարաբաղը չլինի Ադրբեջանի կազմում, դա պատերազմից առաջ։ Պատասխանը եղել է այո, եթե Ադրբեջանը համաձայնվի։ Ինչը նշանակում է ոչ, եթե Ադրբեջանը չհամաձայնվի։ Իսկ Ադրբեջանը դրանից առաջ 2016 թվականի աշնանը այդ արել էր, որ ինքը երբեք դրան չի համաձայնվի։ Հետևաբար ուր հասանք։ Հասանք փակուղի։ Ընկերներիցս ներողություն խնդրելով ձեր թույլտվությամբ 1-2 ուրիշ հարցերնամ։ Պարոն վարչապետ, կրկին վերադառնալով, հա, խաղաղության պայմանագրին, խնդրում եմ մի փոքր հստակեցնեք։ Տեսեք, 2022 թվականի տարեվերջին Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ 23 թվականը Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու վերջնաժամկետն է, դրանից հետո գալու է 24 թվականը, հետո գալու է 25 թվականը, որին ժամանակ լրանալու այլևս նաև ռուս խաղապահը, զորախմբի այսպես մանդատի առաքելությունը, եւ Հայաստանը, եթե 23 թվականի ընթացքում չստորագրի այդ պայմանագիրը, ապա այլևս այդպեսի հնարավորություն չի լինելու։ Դուք անընդհատ հայտարարեցիք այս մի քանի ժամվա ընթացքում, որ պատրաստ եք գնալու այդ քայլին, եւ դա մեզ համար կլինի լավ լուր։ Խնդրում եմ մի փոքր հստակեցեք, եթե հայկական կողմը պատրաստ է եւ նաեւ ադրբեջանական կողմն էլ, հա, այսպես կարծես, թե չի խուսափում դրանից, ի՞նչն է խնդիրը, ի՞նչն է պրոբլեմը, որ գործընթացը առաջ չի գնում։ Եվ դրան ներողություն լրացնող, քանի որ նշեցիք նաև, որ ուզում էի սկզբում հարցնել, գուցե նման գործողություններով, նման հայտարարություններով իրենք այսպես հող են պատրաստում էսկալացիա, բայց քանի որ դա էլ նշեցիք նաև, որ էսկալացիա հնարավոր, հա, ռազմական լայնածավալ էսկալացիա կարող է լինել, այդ դեպքում ուզում եմ նաև հասկանալ Հայաստանը, քանի որ ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի նկատմամբ եւս կարող է լինել, որքանով է պատրաստ դիմակայելու այդ ամենին 44 օրյա պատերազմից շատ կարճ ժամանակ անցա, ընդամենը 2 տարի մի փոքր ավելին անց, հաշվի առնելով, որ օրինակ 20 թվականին Հայաստանը, Արցախը միայնակ էին, թե Ադրբեջանի դեմ, թե ՆԱՏՕ-ի անդամ երկիր Թուրքիայի դեմ, թե այլ երկրների դեմ, որոնք որ աջակցում օգնում էին Ադրբեջանին։ Իրականում ես նախորդ հարցերից, ինձ եթե կտորներ վերցնենք, իրար կպցնենք, կստացվի ձեր հարցի պատասխանը։ Ինչ ասում Ադրբեջանը։ Ադրբեջանն ասում է, դե պատերազմում հաղթել է, ես ինչ բանակցություններ եք անում, ես ինչ առաջարկներ եք տալիս, եւ այլն, եւ այլն, հաղթել եմ, թուղթ եմ ուղարկում, 5 սկզբունքներս ուղարկել եմ, ստորագրեք, ստորագրեք, եթե 23 թվականին չստորագրեք, ես լայնածավալ հարցակում եմ սկսել։ Դա էս է նշանակում։ Հիմա մեր լրագրողներ ինչ են հարցնում ինձ, հասկանալով նաև այս իրավիճակը, ասում են, հիմա կարող է, որ սենց է իրավիճակը, գնաք եւ ստորագրեք թղթեր, որոնք տենց կապիտուլացիա են Հայաստանի համար։ Ես ասում եմ, ոչ, մենք պատրաստ ենք գնալ որոշակի լուծումների, այո, պատասխանատվություն վերցնել, այ միջայլով շատ կարևոր հանգամանք կա։ Այստեղ միջազգային հանրության դիրքորոշում է նաև հիմա ձևավորվում, որը շատ սաղմնային վիճակում է եւ որի վրա մենք պետք է աշխատենք, որը ամրանա։ Ինչն է այդ դիրքորոշումը, որովհետեւ երբ որ մենք նրանց ներկայացնում ենք այս իրավիճակը, Ռուսաստանն ու Ադրբեջանը բանա, մենք առաջարկներ ենք անում, ինքը այդ մեր առաջարկների մեծ մասը ջնջած հետ ավարտում։ Բայց հիմա, երբ որ մենք այս խնդիրը ներկայացնում ենք նաև մեր միջազգային գործընկերներին, մենք իրենց մոտ զգում ենք այսպիսի ռեակցիա։ Իրանք ասում են, որ դա խաղություն չի, որտեղ
da în închiul arăcărcuma tevacan xaguțun evcaionuțun ce beri, dar întâi cară că norți cunoaște America beri. Menț patrast în genar luptum neri vorung, te cuz mer ierazaz luptum e cien, batiren că beren tevacan ierkajam căt xaguțun evcaionuțun. Ev Azerbaijan aio, încă banactain procesum octagurțuma sparnalici lezum. Et pe să aghel naiv patrast mi tarac. Et pe, uite. Պատերազմից առաջ էլ ըստ էության մի անգամ անդրադարձել եմ կամ մի քանի անգամ իրապանակցային դիրքը որն էր տվեք ինձ այն ինչ որ ես ուզում եմ ստանամ պատերազմով այլապես ես այդ կստանամ պատերազմով ու դա շատ ցաներ ընտրություն էր պատկերացրեք երբ որ ես ասում եմ ազգային ժողովում հայտարարություն արեցի որ ահ հնարավոր էր խուսափել դրա մասին էր խոսքը որ կարողա դա բարձրաձայն մտքեր կարողա այն ժամանակ ճիշտ էր այն որ ադրբեջանը ստացավ պատերազմով իրան ուղակի տայինք պատերազմով զոհերից խուսափելու համար բայց երաշխիք չկար որը տեղը կկանգնի հիմա էլ երաշխիք չկա որը տեղը կկանգնի որովհետև մենք տեսնում ենք որ այդ խաղաղության պայմանագրի տեքստի մեջ ադրբեջանը դնում է ականներ որ նույնիսկ դրա ստորագրելուց հետո Շառնակի ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ։ Էսա ֆունդամենտալ պրոբլեմը։ Գործունեությունները անցավ որ խաղաղություն չեն խնդրում, այլ խաղաղությունը պարտադրում են։ Նո, ես այլ կերպ կձևակերպեի, խաղաղությունը պետքա վաստակել։ Այո, խաղաղությունը պետքա վաստակել, որովհետև մեր նախորդ փորձը ինձ ցույց տվեց, որ պարտադրել էլ չի լինում։ Որովհետև հիմա հարցնում են, չէ, որ 94 թվին ի վերջո հակառակ իրավիճակն է եղել։ Բայց մենք չենք կարողացել այդ խաղաղությունը պարտադրել։ Ընդ որում ոչ միայն 18-20 թվին չենք կարողացել պարտադրել, 16 թվի պատերազմ ենք ունեցել։ Չենք կարողացել պարտադրել, այսինքն եթե պարտադրելն է, պետք է մեր լուծումը, որ մենք պատկերացնում ենք, ստորագրվեր, ընդունվեր։ Չենք կարողացել պարտադրել խաղաղություն, այն ժամանակ մտածում էին շատերը, որ կարող ենք պարտադրել խաղաղություն։ Հիմա էլ Ադրբեջանն է մտածում, որ կարող է պարտադրել խաղաղություն։ Մենք ասում ենք, որ երկուստեք պարտադրելու տրամաբանության կողմ չենք, մենք համարում ենք, որ այդ խաղաղությունը ընդհանուր ձեռքբերում պետք է լինի տարածաշրջանի համար։ Հարցից մյուս հատվածը, պարոն վարչապետ, հնարավոր ռազմական էսկալացիայի դեպքում, որքանով ենք մենք պատրաստ, հաշվի առնելով 44 օրյա ժամանակ Հայաստանի Արցախի միայնակ լինելը, պայքարելը մի քանի պետության դեմ։ Դե հաշվի առնելով այդ հարցին հնարավոր է պատասխանել բոլոր հնարավոր գործոնները հաշվի առնելով։ Իսկ բոլոր հնարավոր գործոնները հնարավոր չի հաշվի առնել, որովհետև շատ անկայուն իրավիճակը ընդհանրապես, բայց մի բան պարզ է, որ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի չլինի էսկալացիա, եւ հնարավոր հարձակման դեպքում ամեն ինչ կանենք մեր հայրենիքի տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը պաշտպանելու համար։ Բայց այն, որ մենք ունենք մարտահրավերներ, դա ես արդեն իմ խոսքի սկզբում նշեցի։ Շատ եմ ներողություն եմ խնդրում, եթե կարելի է մի հարցել, որովհետև ոնց հասկանում նախավերջինն է ու Հա, նախավերջինն է։ Կարելի է, չէ՞։ Տնտեսական մասին չանդրադարձանք, մի հարց ունեմ նաև այդ մասով, պարոն վարչապետ, խնդրում եմ նշեք նաև։ Տեսեք, մեկ տարուց ավելին է ռուս-ուկրաինական այս պատերազմի հետևանքով, գիտենք, որ նաև մեծ թվով օտարազգիներ են եկել մեր երկիր, նաև շատեր այստեղ բնակություն են հաստատել։ Ներկայացում են լու ժամանակ կառավարության 21-26 թվականին, նշեցիք, հա, նաև որ 25,000 բնակիչ, 25,000 մարդ նաև այստեղ բնակարանները ձեռք բերել։ Ես ուզում եմ հասկանալ դրանց մեծ տեսակարար կշիռենք, ասում օտարազգիները, ովքեր որ այստեղ բնակարան են ձեռք բերել, եւ նաեւ ուզում եմ հասկանալ ընդհանուր առմամբ այդ առումով մեր երկիրը, մեր պետությունը ինչ միջոցներ, ինչ ռեսուրսներ ունի այդ ամենը կառավարելու, հաշվի առնելով նաեւ այսպես անշարժ գույքի շուկայում առկա թանկացումներ, նաեւ հյուրանոցային տնտեսության մեջ հա նկատելի այսպես գների բարձրացումը, եւ ընդհանրապես նաեւ մենք այս առումով ինչպիսի ռեսուրսներ ունենք այդ ամենին դիմավորելու։ Վիճակագրության մեջ օտարերկացիների թիվը մեծ չի հաստատ, շատ փոքր թիվ է, ահա որ փոքր թիվ, եւ դա վատ է։ Ինչու՞։ Որովհետեւ օրինակ գիտեք, որ
Բոլոր օտարերկրացիներ, ովքեր ունեն հնարավորություն, ուզում են Փարիզում տուն ունենալ, ուզում են Լոնդոնում տուն ունենալ, ուզում են Նյու Յորքում տուն ունենալ, եւ այդպես շարունակ։ Լավ կլինի, որ պարզվի, որ այդ բոլոր օտարերկրացիները ուզում են նաեւ Երևանում տուն ունենալ։ Դա կնշանակի տնտեսական մեծ պոտենցիալ եւ մեծ վստահություն ներդրումային միջավայրի նկատմամբ։ Եվ մենք կարծում ենք, որ ընդհանրապես օտարերկրացիների Հայաստանում ներդրումներ անելու, բնակարան ձեռք բերելու պետքա վերաբերվել միայն դրական, միայն դրական, ինչպես օրինակ Փարիզում են դրական վերաբերվում, երբ որ օտարերկրացիները իրենց մոտ ներդրում են անում եւ անշարժ գույք են ձեռք բերում, եւ այս առումով ես ուզում եմ առանձնակի շեշտել, որ մեր երկրում կան շատ զարգացումներ, որոնք կարող են հնարավորություն ստեղծել այդ միտումների։ Օրինակ, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում շարունակաբար մեր մոտ շրջանառությունը ոլորտի աճում է, աշխատատեղերի թիվը աճում է, ինչը նաև խթանում է օտարերկրացիների եւ արտագաղթած հայաստանցիների ներգրավումը Հայաստանում։ Օրինակ, ես 2018 թե 19 թվականին խոստացել էի, որ Հայաստանում նաև հայկական ավիացիա կլինի, գոյություն կունենա, եւ դա շատ կարեւոր է, եւ այսօր դա իրողություն է։ Մենք ունենք մի քանի ավիաընկերություններ, 2022 թվականին հայկական ավիաընկերությունները 900,000 ուղևոր են փոխադրել, 900,000։ Ոլորտում ստեղծվել է 200-ից ավելի աշխատատեղ, որոնց մի մասը կամ օտարերկրացիներ են, կամ Հայաստանից հեռացած ավիացիայի ոլորտի մասնագետներ։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն նկատի ունեմ օտար երկրացիների ներհոսքին պետք է դրական վերաբերվել եւ կառավարելու տեսանկյունից մենք կառավարելու, գիտեք, անշարժ գույքի շուկան բավականին թանկացումներ։ Այդտեղ մի կողմից թանկացում է տեղի ունենում, բայց մյուս կողմից էլ շուկայական մեխանիզմները իրենց կառավարում են։ Իհարկե, սոցիալական խոցելի խմբերի մենք պետք է փորձենք մաքսիմալ աջակցություն ցուցաբերել, բայց մյուս կողմից էլ անշարժ գույքի շուկայի թանկացումը հնարավորություն կստեղծի, որպեսզի մարզերում էլ շինարարություն լինի եւ գները այդպես կառավարվեն։ Եվ ի վերջո մենք եկամտային հարկի վերադարձի քաղաքականությամբ հենց գները նաև դրանով որոշակիորեն կառավարում ենք։ Իհարկե նաև պիտի խոստովանեմ, որ մենք հիմա քննարկում ենք նաև վարձակալության շուկաները կարգավորելու հարց, որտեւ ես օրինակ նամակներ եմ ստանում, որոնց հեղինակները ասում են, որ հիմա իրենք հայաստանցիներ, որոնք սոցիալապես շատ պաշտպանված չեն, ասում են, որ տուն ենք վարձում, մեկ էլ, այսինքն հեռանկար բան չեն կարողանում պլանավորել, մեկ էլ երկու ամսից գալիս են, ասում են, գինը բարձրացնում են կամ դուրս եկեք։ Եվ որովհետև ու այդտեղ իրոք շատ մեծ խնդիր է առաջանում, հիմա մենք մտածում ենք երկու բան։ Նախ պետք է արձանագրենք, որ այդ վարձակալության շուկայի մեծ մասը ստվերում է, այսինքն մարդիկ չեն գրանցում իրենց պայմանագրերը, եւ նաեւ դա է պատճառը, որ վարձակալներին տներից դուրս են հանում, որովհետև եթե լինի պայմանագիր, պայմանագիրը որոշակի ժամկետներ կտա, որ 6 ամսից շուտ չի կարելի մարդուն ուղղակի անել, ասել երեխեքիդ հավաքի, իրերդ հավաքի եւ դուրս գնա, չիմանալով թե որտեղ ես։ Ես նկատի ունեմ, այո, այդտեղ ես ընդունում եմ, որ մենք իրավիճակը կառավարելու շատ մեծ անհրաժեշտություն ունենք եւ մյուս